79 գրանցված կուսակցություն, որոնց մեծ մասը վերջին մի քանի համապետական ընտրություններում մասնակցություն չի ունեցել։ Գերագույն խորհրդի պատգամավոր Ազատ Արշակյանը նկատում է, կուսակցությունների մասին օրենքը, որն ընդունվել էր դեռևս նորանկախ Հայաստանի առաջին իսկ տարիներին եւ մինչ այսօր էական փոփոխությունների չի ենթարկվել, թույլ է տալիս հասարակական քաղաքական ակտիվ խմբերին գրանցվել որպես կուսակցություն, սակայն ինչպես եւ նախկինում, այսօր էլ դրանց գերակշիռ մասը մնում է միայն գրանցված կուսակցության կարգավիճակում։ Աշխարհը ճանաչել է Հայաստանի Հանրապետությունից 4 կուսակցության որպես կուսակցություն։ Դա օրինաց երկիրն է, Ժառանգությունը, Դաշնակցությունը եւ Հանրապետական կուսակցությունը։ Նրանք ինտերնացիոնալի անդամներ են, այսինքն աշխարհը նրանց ճանաչում է որպես քաղաքական կուսակցություն։ Իսկ մյուսները արդեն ըստ այդ չափորոշիչների միջազգային նրանք արդեն ակումբներ են։ Ազատ Արշակյանի գնահատմամբ, թե նախկին եւ թե այսօրվա կուսակցությունների մեծ մասը ստեղծվել է իշխող քաղաքական ուժերի կողմից արհեստական քաղաքական շարժ ապահովելու համար։ Իշխանությանը տիրող կուսակցությունը ստեղծում է շարժումներ, տպավորություն քաղաքական կյանքի տպավորություն ստեղծող 7000 կուսակցություն կարող է լինել, նույնիսկ 3 միլիոն, բայց նրանք քաղաքական կյանքի վրա ազդեցություն չեն կարող գործել անհավասարության պայմանների պատճառով։ Ուրեմն հենց սկզբից մենք գիտենք, թե ինչին պետք է ծառայի քաղաքական կուսակցությունը, ինչ իդեա կա։ Որպես ապացույց հնչեցված տեսակետին, Գերագույն խորհրդի պատգամավորն օրինակ է բերում Հայաստանի Հանրապետական կուսակցության պատգամավորներ Խոսրով Հարությունյանի, Հայկ Բաբուխանյանի ու Արտաշես Գեղամյանի քաղաքական հետագիծը։ Նրանք բոլորն էլ լինելով առանձին կուսակցությունների ղեկավարներ, այսօր առաջնորդվում են ոչ թե իրենց սեփական կուսակցությունների, այլ հանրապետական կուսակցության գաղափարախոսությամբ։ Մենք կարող ենք շատ կուսակցություններ գրանցել, ակումբներ եւ այլն։ Նրանք հնարավորություն չունեն իշխանության վրա ազդելու, ընտրությունների միջոցով մեր մոտ չի կարող իշխանություն ձևավորվել, այսինքն ժողովրդի կամքը հաշվի չի առնվում։ Կուսակցությունների հիմնական գործառույթը ընտրություններին մասնակցելն է, ընդգծում է քաղտեխնոլոգ Արմեն Բադալյանն ու նկատում, Հայաստանում կուսակցությունների ստեղծումը այլ նպատակներ է հետապնդում։ Չնայած Հայաստանում, ինչպես դուք նշեցիք, 79 կուսակցություն է գրանցված, սակայն իրականում կարող ենք ասել, որ եթե հաշվենք, ասենք հանրապետական կուսակցություն, ազգային կոնգրես, ինչ որ չափով Դաշնակցություն, Բարգավաճ Հայաստան, մյուսները ուրեմն գրեթե դեռ չեն կատարում, նրանք ընդհանրապես արտադրության նախարարությունում գրանցված են, նրանք լրիվ ուրիշ խնդիրներ են լուծում։ Օրինակ շատեր ասում են, մարդ կուսակցություն։ Հիմնական այդ մարդ կուսակցության նպատակը որն է, ուղղակի որոշ, այսպես ասած, գործիչներ ունեն թերարժեքության բարդույթ, իրենք չեն կարող, ասենք, տարբեր մամուլակումներում կամ տարբեր, ասենք, միջոցառումների ժամանակ հանդես գալ որպես փորձագետ, որպես քաղաքական, ասենք, հրապարակախոս, որպես քաղաքագետ, այլ անպայման ուզում են, այսպես ասենք, իրենց անվան պոչին կպցնել մի հատ կուսակցության անուն, որ իրենց թվում է ու դառնով իրենց դիրքը ինչ որ ծանրակշիռ է դառնում, իրենց խոսքը ավելի ինչ որ իմաստալից կամ չգիտեմ, ավելի հնչեղ է լինում, սակայն իրականության դա չի համապատասխանում, որովհետև հասկանալ է, որ այդ 90% Հայաստանի կամ կարելի ասել 95-97% դրանք ընդհանրապես մեկ հոգանոց մարդկուսակցություն է, որոնց վրա շատություն չպետք է դարձնել։ Արմեն Բադալյանը հայաստանյան ներքաղաքական զարգացումներին մասնակցող 5 կուսակցություն է առանձնացնում՝ Հանրապետական, ՀՅԴ, Հայ ազգային կոնգրես, Ժառանգություն եւ որոշ վերապահումներով Բարգավաճ Հայաստան, իսկ հայկական վերածնունդի վերածված օրինաց երկիրն ըստ Բադալյանի 2008 թվականից հետո որպես կուսակցություն մահացել է։ 2008 թվականի մարտի 1-ից հետո երբ որ կուսակցության ղեկավարը իր ստացած ձայները փոխարինեց ինչ որ մի պաշտոնի երկրորդական նշանակություն ունեցող պաշտոնի հետ, այդ պայից սկսած այդ կուսակցությունը մահացավ եւ նա արդեն ինքը մահացած ուժ է, իսկ քաղաքական ուրեմն գործընթացներում մահացածները չեն վերակենդանանում, եթե ասենք ինչ որ արհեստական միջոցառումներ չեն իրականացնում կամ իշխանությունից աջակցություն չեն ստանում։ Անդրադառնալով նորաստեղծ քաղաքացիական պայմանագիր Լուսավոր Հայաստան ու Ալյանս կուսակցություններին, Բադալյանը նկատեց, դրանց վերաբերյալ կարելի է պատկերացում կազմել իրականացվելիք նախագծերի ու որդեգրած քաղաքականության շնորհիվ, մինչ այսօր սակայն նրանք ոչնչով չեն առանձնացել։ Արթուր Հովհաննիսյան, Նարեկ Բարսեղյան, Առաջին լրատվական։